Ծնված լինելով Նոր Նախիջևանում, ժամանակակից Դոնի Ռոստովի քաղաքային շրջագծում, նա դեռևս փաստորեն իր մանկապատանեկան շրջանում արդեն որոշակի ազդված է տեղի հայկական միջավայրից, դա փաստացի հայկական ավան էր եւ այնտեղ ազգային կյանքը բավական զարգացած էր։ Եթե մենք նայենք ինչպիսի գործիչներ են այդտեղից դուրս եկել, պետք է նշել նորից նույն Լուկաշինին, Սրապիոնյանին, եւ նա պետք է հետագայում Ալեքսանդր Միասնիկյանի հետ միասին Խորհրդային Հայաստանում զբաղեցներ Ժողովրդական տեսության խորհրդի նախագահի փաստորեն պաշտոնը, ԺՏԽ նախագահ, եւ զուգահեռաբար նրանք միասին պետք է աշխատելով Խորհրդային Հայաստանի տնտեսության վերակառուցմամբ զբաղվեին եւ փորձեին նաեւ ազգային կյանքում ինչ-որ լուծումներ տալ։ Եւ ահա այստեղից է նաեւ այդ առաջին հանրապետության ղեկավարներից Սիմոն Վրացյանը եւ նշանավոր նկարիչ Մարտիրոս Սարյանը։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։